հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, համակարգացիներ, շատ նուրբ և զգայուն օրենքի նախագիծ է քննարկվում և կուզեի, որպեսի մենք ավելի լայն համատեքստը կարողանայինք հասկանալ, մենք անցյալ անգամ երբ քննարկում էինք առաջին ընթերցմամբ ընդունելուց առաջ օրենքի նախագիծը, երկու կարևոր հայտարարություն հնչեց, որը մենք հիմա չենք կարող հաշվի չառնել, առնվազն հասկանալու համար, թե մարտի 1-ի զոհերի հարազատները արդյոք համախոհ են այս օրենքի նախագծի հետ. Մենք քննարկումից հետո մի քանի տարբեր հարթակներում տեսանք, որ ուրեմն ծնողները կտրականապես դեմ են, որպեսի այս առաջարկությամբ, այս նախագծով աջակցություն ցուցաբերվի որևէ տեսակի ոստիկաններին. Եվ եթե մենք ցանկանում ենք այս նախաձեռնությունը տեղավորել անցումային արդարադատության համատեքստում, ինչպես Տիկին Նազարյանն էր ներկայացնում, կարծում եմ, որ այն գլխավոր պայմանը համերաշխության ուրեմն պետք է հաշվի առնել։ Եվ մենք չենք կարող մի նախաձեռնություն այստեղ ընդունել, որը մարտի 1-ի զոհերի հարազատների համար անընդունելի է և այդպես մերժելի։ Եվ առաջարկում եմ, որպեսի այս մասը մենք հանձնարնենք դիտարկել, լրամշակել և մարդկանց հետ աշխատել, խոսել, նոր ուրեմն հարցին անդրադառնալ։ Սա չափազանց էական և կարևոր է, և նաև իմ դիտարկմամբ, ճիշտ ասած, ես չեմ պատկերացնում, ինչպես ենք մենք սա տեղավորում անցումային արդարադատության համատեքստում, բայց եթե այդպիսի նպատակ է դրվել, համերաշխությունը պիտի լինի որպես առանցքային, ուրեմն, մղիչ մեր բոլորի գործողություններում, և այդպես միայն կկարողանանք, ուրեմն, առաջ անցնել։ Շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթի համար, պարոն Գաբրելյան։